Ողջույն, սիրելի բարեկամներ, այս պայալն եկա, ծանոթացեք, ալիս հետո կր, հարավոցյան արտնացել եմ, մեկ էլ տեսնեմ իմ շատ սիրելի, ուրեմն, ականջակալները, չի աշխատում, իրանք ինչ-որ շատ հզոր լավ ձայնով էին, դուրս եկել էր, նվեր էի ստացե, ու այս հատվածը տեսնեմ կոտրված, հեսա, Արմենին ասում եմ, մի հատ պայալնիկ ունենք, որտև գիտեի պապաս տարելա, ասեց, հա ունենք, ինչ-որ նոր պայալնիկ էր առե հեսան, ասեց, չես կարա սարքես, ասեց, ես Ռաֆիկի աղջիկը չլինեմ, որ չսարքեմ, դե գիտեք, պապաս ռադիոէլեկտրիկա, վերցրեցի, քանդեցի, հա չի ստացվում, չի ստացվում, դա շատ նուրբ է այս մասը, իսկապես, ու թելերը չեք պատկերացնում, հիմա նորմալ պրովուտ չեն արտադրում, սինտետիկ այսենց բարակ, տեսեք, այսենց բարակ, թելերը, ու այդ թելերը, խնդրել եմ, որ Արմենը ինձ օպերատորություն անի, առավոտ շուտ ոչ հակնվել եմ ոչ էլ, մենակ սուրջ եմ խմել ու մինչև չսարքեցի չհանգստացա, ասում լավ, այս թելերը, որտեղ որ շոշափում ես, իսկապես ոնց որ կտորից թել լինի, ոնց սարքեմ էլի, հլը ստեղ նայեք, ու ոնց պոկեմ, որտեղ լրիվ այս, ուրեմն ականջակալի լարը, այս սենց մխրճված է այդ թելերը պրովոդներ, ինադ ու նենց են սարքում, Արմեն մի քիչ էս կոմ բերելի, ցույց տուր, այնի անդունենց են սարքում, մեջից դուրս չգա, դե ես արդեն դուրս է կա, որտև սարքել եմ, ու նայեք, գույներն է չի տարբերում, պետքա կանաչ, կապ ու դբան լինի, որ հասկանաս, որն է աջ ականջակալը, որն է ձախ ականջակալը, որն է միկրոֆոնը, ու սա խառնեց իրար, վերջը հետո հասկացա, որ կարելի է նախ, ուրեմն կրակայրիչով, մի վախեցի, ոտերս չցույց տաս, ահա, կներեք, բայց պտի պատնեմ, կներեք շեղվեցինք, ուղակի շատ խնդալու մոմենտ էր, հա մի խոսքով ուզում եմ ասեմ, ես լարերը, անհնար էր կտրել բան, ինչ հորինեցի, վերցրեցի, ասիստենտ պահի, ես մեկը չգվարենք, այ հա պարզվում այս ենց վերցնում ես ինքը կտրում, հասարակ բան, ու պարզվում այս պրովուտները ես էլ 10 ժամ վարում եմ, ուրեմը կրակայրիչով, պարզվում է կարելա վերցնել, այս ենց առանձնացնել, որ վրայի լակը մակրվի, հա, ու օլովի մեջը մակրվեց, տեսակ վարկյանական մակրվեց, հետո վերցնում եք, ոյ, կանի ֆոլը կներեք, ես կանի ֆոլներ խառնեցի, ենքան բան արեցի, որ արագի մեջ անեմ, հետո վերցնում եք օլովը, հայերեն օլով ոնց է, վրան կսում եք պրովուտի, ուղում եք, անագ, անագ, անագը, մյուս պրովուտներն էլ է կանում, 4 հատ պրովուտ պետք ա լինի, մեկը ինչպես ասում են զիմլյա-զիմլյա, էս էլ եք սենց մակրում, ինքը արդեն վսյո, պայալնիկը մակրեց, պարզվեց ամենա հեշ ձևն է էլի, ով որ նաուշնիկների խնդիր ունի, իրենց համար եմ ցույց տալի, վսյո, օլովը արդեն անագը վրենա, ձենս կտրված ծիծաղելը սիրուն չի Արմեն մի ծիծաղացրու ինձ, նենց որ մենակ լրագրող չենք էլի, Սախկյանք սո լրագրող չեն մեղը, հա, հա, կարլը, մի խոսքով, հետո հավակում եք սա, հիմա ես ուղակի արեցի նոր որոշեցի, որ բանը, հիմի, մի հիրկով ուտերիս չստով, մի երկու հատել նաուշնիկա, ես բրնի Արմեն ճան, ասիսցին բրնի, հիմա ես ականջակալը, չէ, մի ականջը չի աշխատում աչը, բոլորինը աչը պճացածա, բան չուն է ես տեղ, որ ինքը բրնի վիկսատր, վերցրեցի գրիչի այս ծայրը, դրեցի, հետո ուրեմը լենթով, իզա լենթը հայրեն ոց ա, մեկ ուսից ժապահվենով
հավաքեցի, ինչ արեցի, կարմիրը, կապույտը, միկրոֆոնի լենթը, այստեղ սենց գծեր կա, շտեկերի վրա, շտեկերը հայերեն ոնց է, մի խոսքով հասկացաք էլի, ժողովուրդ ջան, իմ ասածը ոչ թե էլեկտրիկների համար դաստալն է, այլ ասելը գռազի վրա մենասես չես կարա սարքես, հիմա սարքում է, նայեք փորձում ենք, հիմա պահի էկրանին, դժվար բան չկա, դա տեսեք, հիմա անջատ եմ, որ YouTube-ը բան չանի, ու նայք, մծնելու տեղը, ծույց տու մծնելու տեղը, մծրեցինք, այն, ականջն են, սո, անտիրա, դաժը բան չեմ լսում, հիմա մի ռոպե, միկրոֆոնն էլ ստուգենք, աշխատմա թե չէ, բահի այստեղ, միկրոֆոն, միկրոֆոն, գձե տի միկրոֆոն, ահն, ստեղ էլ ստուգեցինք, նայք, հեսա սենց դմ-դմպ հանելու, տեսեք, դմ-դմպ, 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 սյո, պավուզը, տաք, իլի ստոյաց, հանի բանը, որ ձեն է դրսում, հիմա լավա, սյո, ընտիրա, հեսա հանեմ, հա, հանեմ, ճիշտ ես, Հակոբյան, եվ ալ նույսը, բա, կտո մալածեց, յա մալածեց, մի աթելը լայք եք դնում, ու ասում եք, դու կարակ սենց բան, մայս իհարկե ես սեղանը սսենց թապրտած, որտև սախ պետք այկ է, սախ, սախ, սախ պետք այկ է, ստեղ ես ուրեմը, օլըվը հեսա մեջը դնում ենք, արմեն ճան պայալնի կանջատի, միատ, ճանակի պոչը վարը ես, այ, իմ սիրած դանակի պոչը վարը ես, համի դանակի պոչ է սարքելու, չէ, պետք չի, ստեսցյուն սիրելի բարեկամներ, հուսան, որ դուք ականջակալները լավ կպահեք, ու մի թողեք, որ գետնին մեկնու մեկը կանգնի, ոտքով ու ջարդի, ես անգամ ես չեմ ջարդը, չի գիտեմ ովա ջարդը, բայց արդեն ստրեսի մեջ է ընգնում, որդև անընդհատ մի բան կոտրվում է, անընդհատ մի բան կոտրվում է, ու մրնում է առնց ականջակալ, ես է չեմ կարա, ոնց կարա մարդը առնց ականջակալ, են էլ ստեղ սենց բասերով լավ էլի, ստեսցյուն մի խոսքով։